օրինակով, եթե ես փոքրիկ մի հատ հոծ գիծ եմ տրորել մեքենա վարելիս, որևէ հետևանք դա չի առաջացրել, դա համարում ենք նվազ նշանակության խախտում։ Եթե ես ալկոհոլի ազդեցության տակ ղեկին եմ նստել, չունենալով վարորդական իրավունք եւ գնացել եմ մխրճվել եմ ոստիկանի մեքենային, դրա հետևանքը որպես պատասխանատվություն ծավալային առումով ավելի մեծ է, քան անմեղ հոծ գիծ տրորելը։ Եթե պացիենտին ես դիցուք ուշացրել եմ օգնություն ցուցաբերումը, բայց որպես արդյունք որևէ վնաս չի պատճառվել նրան, այդ ուշացումը որևէ հետևանք չի առաջացրել, ապա այդ ծավալը փոքրիկ է, պատասխանատվության ծավալը։ Ինչ որ մի մահացու, հա, հասկանում եմ։ Ապրեք, իսկ եթե վիրահատարանում սեղանին թողել եմ իմ բժշկական անփութության պատճառով, պատկերացրեք, չէ՞, ինչ ծավալը կարևոր է, որովհետև եթե դուք ասում եք, այո, ես սխալվել եմ, ներողություն, պատրաստ եմ շտկել իմ սխալը, եթե փոքրիկ մի հատ նվազ նշանակություն խախտումի կա, այսպես ասած, այդ մի բան է, բայց եթե այդ սխալի հետևանքով մարդուն պատճառվել է վնաս, ընդհուպ մինչև մահ, դրա ծավալը լրիվ ուրիշ է։ Այո։ Դրա համար ինչ ծավալով է շատ կարևոր է հասկանանք։